Աշկարյան նաև ձեր տունն են եկել խուզարկության, ինչ էին փնտրում, ինչ գործի շրջանակներում էր, ովքեր էին, ինչ էին ուզում։ Իմը 8:30 առավոտյան դուռը թակեցին հակակոռուպցիոն քննիչը եւ երկու ԱԱՑ-ի ներկայացուցիչներ 8:30-ից մինչև 12:37 րոպեն ամբողջ տունը տակնուվրա էին անում, փնտրում էին ընտրություններին առնչվող նյութեր, չգիտեմ, թղթեր, ինչ որ բաներ, գումարներ հավանաբար, կտրոններ եւ այլն եւ այլն, բայց ի ուրախություն նաև իրենց ասեմ, որ այսինքն ինչի եմ ասում ի ուրախություն իրենց, որովհետև իրենց գործը թեթևանալու է ոնց որ թե մի քիչ, չկտան նման բաներ։ Մանր մունր ինչ որ բաներ գտնվեց, բայց դա տարիների, հեռու տարիների հետ կապված էր, բայց էլի ոչ ընտրական։ Ուղղակի զուտ փաստաթղթային ինչ որ բաներ էին, բանակից մնացած եւ այլն, տարիների ժամանակ, դե բնական է, ինչ որ բան մի վերցնել իրերը, առգրավեցին հեռախոսս, առգրավեցին համակարգիչը, ներողություն հայտնեցին ու գնացին։ Քանի ժամ տևեց։ 10:30-ից 12:30, 5 ժամ։ Քրեական գործ կա, հա, հարուցված, ինչքան ես հասկացա։ Ես էլ ինչքան հասկացա, ինչքան գործին ծանոթացա, քրեական գործ կա հարուցված, իբր թե ես, ըստ իմ ինձի տված թղթի գրված է, որ ես ինչ որ երկու հոգու խոստացել եմ, չէ, նախատեսել եմ գումար տալու, նախատեսել եմ, ոչ թե տվել եմ, իբր թե նրանք, խոստացել եմ նրանց ներգրավել բանի մեջ, հանձնաժողովների մեջ, եւ դրանց փոխարեն ուղղակի իրանց ձայն եմ ուզել ընդամենը, ոչ թե գումար։ Գումարի մասին խոսք չկա ընդհանրապես։ Ուղղակի զուտ ձայն եմ ուզել։ Այսինքն ինչ են արել, վերցանել են հեռախոսազրույց, ինչ հիմք ունեն, ես թե չէ։ Ես ծանոթացել վերցանված այդ թղթին։ Իսկ նման բան եղել է, որ Ըստ ինձի ոչ։ Ամեն դեպքում ես չեմ ունեցել մտավախություն ընդհանրապես ու շատ հանգիստ ու արխային եմ եղել, էլի, այս առումով, որովհետև ես ինձ գիտեմ ու չկա նման բան, որ ինչ-որ մեկին ես քաղաքում խոստացած լինեմ կամ թեկուզ տված լինեմ, չկա նման բան։ Դուք թեկնածու եք։ Ես թեկնածու եմ։ Այսինքն այս ամենը կապում եք ձեր թեկնածու լինելու հետ, դու հենց կապում եմ հենց քաղաքական բանի հետ, որակման հետ ու ասեմ, որ սա հենց հատուկ սրանց վախն է, որ շարունակում են մեզ ահաբեկելով վախեցնել կամ շուրջ բոլորը, կամ ընկերներին, կամ քվեարկողներին ինչ որ բանի վրա պահել, հա, այսպես փշերի վրա պահել, բայց ասեմ, որ մենք վախեցողը չենք, որովհետև մենք նման բան չենք արել, հետևաբար չենք էլ կարող չարածի համար պատասխան տալ։